Ինձ չի հետաքրքրում, որ դու ժամանակ չունես, ինձ բան է եղել, որ դու պետք է իմանաս ու օգնես, ես գնամ հասնեմ քրոջս։ Յո։ Չլինի։ Բանը, սամալյոտը օդում պայթել է, աստված պատժել է այդ Ֆիլիպին, էլի։ Աստված հաջորդ դավաճանի համար է պահել ինքնաթիռի պայթեցումը։ Ջանուն, Ֆիլիպին, ընդեղի օդանավականում բռնել են ու միանգամից ձերբակալել են։ Ինչի համար։ Չգիտեմ, չհասկացա, Մանոն նենց խուզված էր, նենց խառն էր խոսում, բանը ինչ-որ կեղծ փողերի հետ էր կապված։ Կեղծ փողեր։ Ոնց որ Ֆիլիպի մոտ մեծ քանակությամբ կեղծ փողեր են հայտնաբերել։ Լավ, դա գնաց մի 10 տարով հեչիպես։ Հը՞։ Ահա, ասում եմ, զանգի քրոջը տասա թող թազա մարդու ճարանի, որովհետև Ֆիլիպը գնաց մենակ, իսկ քուրդ մնաց էլի մենակ։ Մեր յուրիկի թեթև ձեռով Ֆիլիպը գնաց մենակ ու երևի մի 10 տարով։ Ես էր ասում, սենց ինքնասմա, ոչինչ, թող նոր մարդ գտնի։ Նախաճ ասեց, ես պատրաստ եմ, թող վերադառնա իմ մոտ։ Ոչինչ, ոչինչ, ես հեսա հասա քեզ մի երկու խոսք կասեմ, ոչինչ։ Քեզ չէ, Ջանուլիս, այսքան ամուսնուս էլի։ Ազի ջան։ Այ, պապայի գերեզման Յուրիկ, ես ոչ էլ շողուլից ընկել եմ, լավ էլ հոտառությունը ստեղնա, ասեմ քեզ։ Ես հենց առաջին վարկյանից էլ հասկացել եմ, որ դու այդ հարիֆին ուզում էիր գցել։ Ահա, բայց չի կարողանում հասկանալ, թե որտեղ։ Լավ, ակես շատ խելոքի տեղ մի դիր կարպիչ։ Սպասում էիր, չէ՞ դու սրան։ Ահա։ Պաստորեն, դու ոչ մի բանի դիմաց Ֆիլիպից վերցրել ես այդ 20%-ը։ Կարճ ասած, սենց կրուպնիով գցել ես այդ հարիֆին, ու գցել ես հերիք չի, մի հատ էլ փակել ես տվել։ Կարճ ասած, արել եմ այն, ինչ որ պետք է անեի, վերադարձրել եմ այն, ինչ որ ինձ պատկանում, արել եմ այն, ինչ որ 27 տարի առաջ պետք է անեի, պատժել եմ։ Ոբշեթը Ֆիլիպին հասնում է, լավ ես արել։ Այ հիմա թող Ֆիլիպը հասկանա, որն է մեր տարբերությունը, թող հասկանա, թե ով է մեզնից մարդ։ Լսի, դու Ֆիլիպի դարդը մի լացի, դու քո մասին մտածի, որովհետև քեզ հետ լիքը ճանապարհ ունենք անցնելու, դաժան ճանապարհ։ Հիանալի է, միայն Մանոյին եմ ափսոսում։